254 նոր ընկերություն 1000 խոշոր հարկվճարողների ցանկում։ Պետական եկամուտների կոմիտեն ամփոփել է առաջին եռամսյակի արդյունքներով խոշոր հարկվճարողների տվյալները։ 1000 ընկերություն միասին պետբյուջե են վճարել 459.3 միլիարդ դրամ հարկ ու տուրք, ինչը 12.2%-ով ավելի է 2025-ի համադրելի ցուցանիշից։ Խոշորների եռյակն այսպիսի տեսք ունի։ Առաջատարը Mobile Center Art ընկերությունն է վճարած 21 միլիարդ 367 միլիոն դրամով, երկրորդը Gazprom Armenian է 19 միլիարդ 758 միլիոնով, երրորդը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 15 միլիարդ 482 միլիոն դրամով։ Ամենամեծ աճը ունենք հանքարդյունաբերության ոլորտում, որը պայմանավորված է 2025 թվականի առաջին եռամսյակում ԶՊՄԿ-ի ցուցակում չհայտնվելու հետ, այս տարի իհարկե ԶՊՄԿ-ն նորից հայտնվել է ցուցակում, ինչը կանխատեսվում էր այդպես էլ։ Երկրորդ տեղում մեր ՏՏ ոլորտն է, երրորդը զվարճություններ հանգիստ, այնուհետև առևտուր եւ մշակող արդյունաբերության ոլորտը։ Ցանկում հայտնված նոր ընկերությունները միասին բյուջե են վճարել 56.1 միլիարդ դրամ։ Վրեժ Մխիթարյանի խոսքով կարևոր է, որ ոլորտները այստեղ եւս տարբեր են։ 254-ից 187-ի մասով եթե բացենք, ապա 81 կազմակերպություն իրականացնում է գործունեություն մանրածախ առևտրի ոլորտում, շինարարության ոլորտում 57 կազմակերպություն, արտադրության ոլորտում 34 կազմակերպություն, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում 15 կազմակերպություն։ Սա իհարկե վկայում է տնտեսության ակտիվ եւ դինամիկ շարժի մասին։ 1000 խոշոր ընկերություններից 77-ը բյուջե են վճարել 1 միլիարդական դրամից ավելի հարկ, 83-ը 500 միլիոնից մինչև 1 միլիարդ, 271-ը 200 միլիոնից 500 միլիոն դրամ, 447-ը 100-ից 200 միլիոն, եւս 122 ընկերություն վճարել է մինչև 100 միլիոն դրամ։ Մենք տեսնում ենք, որ 1000 խոշոր հարկատուների վճարած հարկերի շուրջ 36%-ը գեներացվում է հենց առևտրի ոլորտում, եւ այս 1000 խոշոր հարկատուներից 382-ը զբաղվում են հենց առևտրով։ Հաջորդ այլ խոշոր ոլորտներից 1000 խոշոր հարկատուների մեջ ներգրաված մշակող արդյունաբերությունն է, որը հաջորդում է այստեղ։ Շինարարության ոլորտի որոշ ընկերություններ մենք տեսնում ենք, որ վճարած հարկերի մասով շատ մեծ տեմպերով արագ են բարձրացել այս ցուցակում։ Ցանկում ներառված է տեղեկատվության եւ կապի ոլորտի 96 ընկերություն։ Տնտեսագետները նկատել են, ոլորտի դերն աճել է։ ՏՏ ոլորտի ընկերությունների վճարած հարկերը աճել են նախորդ տարվա առաջին եռամսյակի համեմատ շուրջ 9 միլիարդով 1000 խոշոր հարկատուներում ցանկում ներգրաված ՏՏ ընկերությունների հարկերը աճել են եւ դա ոլորտի համար այո դրական է։ 26 թվականի առաջին եռամսյակի արդյունքներով ընդհանուր հարկային մուտքերի մեջ խոշորների կշիռը 71.4% է, 2025-ին դա 72.3% էր։ Այստեղ կարող ենք արձանագրել, որ հարկային բեռը առավել հավասարաչափ է, այսինքն փորձում է դեպի հավասարաչափ բաշխման գնալ եւ դիվերսիֆիկանում է ծառաբեռնվածությունը խոշորներից, այսինքն դեպի միջին եւ փոքր։ Իդեպ, այս տարվա առաջին եռամսյակում ավելի դժվար է դարձել խոշորների ցանկում հայտնվելը։ Եթե նախորդ տարի գոնե 1000-րդ տեղում հայտնվելու համար անհրաժեշտ էր վճարել 78.6 միլիոն դրամ, ապա այս տարի 87.7 միլիոն է վճարել վերջին տեղում գտնվող ընկերությունը։ Նիկոլայ Ավետիսյան, Արման Թովմասյան, Լուրեր։